Այսօր մենք այստեղ ենք ոչ միայն վերհիշելու եւ ամփոփելու անցյալ տարվա մեր գործունեությունը, այլ նաեւ միասին տոնելու Ռեստարտի հիմնադրման 8-ամյակը։ Ռեստարտը մի շատ մեծ ընտանիք է ու շատ մեծ գաղափարախոսություն է իրենով, որովհետև միավորում է իր շուրջ բազմաթիվ երիտասարդների, տալիս է իրենց վստահություն, գիտելիք, քաղաքացիական կրթություն ու ամենակարևորը հավատ, որ մեր սերունդը կկարողանա այս երկրի ապագան ավելի ու ավելի լավ կերտել։ Իմ առաջին ծրագիրը Ռեստարտում եղել է Ռեֆորում աշխատարանը եւ մինչ այդ փնտրում էի այդ տեսակ ծրագրեր, որոնք կապ ունեն մասնագիտությանս հետ, բայց չէի գտնում ու դրանից հետո սկսվեց ամբողջ պատմությունը։ Իմ մյուս բոլոր ծրագրերին մասնակցել եմ հիմնականում առաջնահերթ մարդկանց համար եւ կարծում եմ, որ երիտասարդները իրենց զարգացման ճանապարհին պետք է բաց չթողնեն այս հիասքանչ թիմը գիտելիքներ ձեռք բերելու համար, networking-ի կապեր ձեռք բերելու համար, դրա հետ մեկտեղ նորից այն հնարավորությունները, որը Ռեստարտը առհասարակ տալիս է։ Ռեստարտի ծրագրերը շատ հրաշալի հնարավորություն են յուրաքանչյուր երիտասարդի համար ինքնարտահայտվելու, զարգանալու, որակյալ կրթություն ստանալու ու ձեռք բերելու նոր ընկերներ, նոր կապեր։ Ու պետք է հասկանալ, որ Ռեստարտի այս համայնքի ներկայացուցիչները ապագայում այս երկրում որոշումներ կայացնողներ են դառնալու, դառնալու են ապագա հասարակական քաղաքական գործիչներ ու այս կապերը, որոնք մենք այսօր Ռեստարտում ձեռք ենք բերում, հաստատ ապագայում պետք են գալու։ Ես ցանկանում եմ, որ Ռեստարտի 18-ամյակին եմ մասնակցեմ, 28-ամյակին եմ մասնակցեմ ու կարողանանք արդեն էլ ավելի մեծ համայնքով իրականացնել էլ ավելի մեծ թվաքանակով։